Մինչև մեր աշխատանքները կատարելը, ես ձեզ մի բան պետք է ասեմ։ Նա սիրում ենք, մեկս մյուսին, հարգում ենք, լուր լսում ենք, որովհետև մեր լուսերին պետք է որ ինչ գործողություն, որ մենք անենք, սիրով անենք, լավ։ Այստեղ եթե մենք վարկանանք, կամ ինչ-որ բարձր տոնով, հաստատ մեր լուսերը չեն ստանում։ Հիմա ուշադրություն։ Ինձ ձեռքի տակ, եթե ուշադրին նայեք, ինչ-որ մի արկ կա, որի մեջ լցված է հող, չէ՞։ Հիմա այս արկին իրենից ես կասեմ ինչ արկ է։ Այս արկին անվանում են ցանկ արկ, այսինքն մի արկ, արկ, որտեղ պետք է ցանենք սերմեր։ Իսկ ինչ սերմեր, դուք ինձ կարող եք ուշեք։ Տարբեր, բանջարեղեն սերմեր։ Այո, այսինքն ինչ ենք ցանում, ինչ սերմեր, ինչ ենք վերել օրինակ։ Ամաչի։ Ամեն ինչ սերմ, ես այնտեղ տեսա, այն սերմեր տեսա, կարող եք ասել։ Ինչի սերմեր ցանում։ Համեմը կանաչի է, չէ։ Եվ հիմա այս սերմը ցանելուց հետո անպայման ես այն ասած այդ խառնուրդ, եթե դուք նկատեք, մեջը կարմիր ավազ եք տեսնել, ու սպիտակ ինչ-որ բերլից տեսակի հոգիկ շերտով դեսում ենք, փոքր շերտով, որ սերմերը ծածկվի, եւ հետո ավելի պատրաստ կլինի, որ դրանք սիրով ցողենք, իրա չեն ջրել, ցողելու են։ Ջրելու ու ցողելու դրանք տարբեր բաներ են։ Ցողում ենք հատուկ, տեսեք, այսա ցողելը։ Իսկ ջրելու երբ որ մենք ինչ որ, չէ, ինչ որ մի բանով, այսինքն խողովակի միջոցով ջրում ենք, բայց այս պահին մենք ցողենք։ Կամ բաժակով, չէ։ Այո, սենյակային բույսերը մենք հիմնական հիշեցինք, որ ջրել չի կարելի։ Համենի սեր, տեսեք, համենում, համեն, շատ համով կանաչի, շատ։ Գրեթե ձեր սեղանների, ձեր սեղաններից անպակաս է լինում, որովհետև հիմնական այս է, ոչ կանաչի շատ են ուտում։ Այո։ Համեն կանաչի օգտակարը շատ։ Դա մեր համենի տարածքն է, տեսեք, ես առաջնա ես երեխաներ մի
հատում ենք, ես ինեն տարածում ենք, տարվեր տեղեր ենք լեցնում, համում։ Հիմա ես։ Հիմա ասենք։ Հիմա շամբեր ենք։ Կարթացեք։ Հələ կարթացեք դες։ Էդ ինչի սերմա։ Ումա դդում։ Դդում։ Ահա։ Էստեղ ինչ է գրած։ Ալեք ինչ է գրված այդտեղ։ Ինչ է գրված։ Սերմ։ Սերմ, ինչի սերմ։ Կանաչի։ Նստի մի հանդպալը։ Տարբեր տեղեր մենք ցողում ենք, այսինքն հողի շերտը, դաշտային շերտը մենք խոնավեցնում ենք, հողից կվերցնենք սերմը, խոնավություն, և հետո մենք կտեսնենք մենք շապիկ